Դրեմ պարոն Էֆիաջյան։ Հարգելի գործընկերներ, անշուշտ տրամադրված է այսօր հարցս բարձրացնել երկրում տիրող սոցիալական, տնտեսական իրավիճակից բխող հիմնախնդիրներին անդրադառնալուն, գնաճի հետ կապված հիմնահարցերն են շատ կարևոր, բայց քանի որ ազգային ժողովի պատգամավորները ընդամենը հնարավորություն ունեն մեկ ոլորտի եւ մեկ բնագավառի հետ կապված հարց բարձրացնել եւ ընդամենը ժամեր առաջ մենք Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի հետ հանդիպում ենք ունեցել, պարոն Սայեդ Քազիմ Սաջիդի հետ, եւ քննարկել ենք մի շարք հարցեր, որոնք որ եւս առնչվում են մեր երկրի տնտեսության, սոցիալական իրավիճակի հետագա զարգացման հետ։ Ես կուզենայի այնուամենայնիվ կառավարության ներկայացուցիչները, մասնավորապես եթե հնարավոր լինի, պարոն վարչապետ, անձամբ դուք ներկայացնեիք իմ հարցերի պատասխանները, որովհետև նաև տեղեկացանք, որ դուք հանդիպում եք ունեցել նաև դեսպանի հետ, մասնավորապես մի քանի կարևորագույն հարցեր, որոնք որ մեր երկրի տնտեսությանը այլ թափ կհաղորդեն։ Մենք բոլորս գիտենք, թե աշխարհագրական ինչպիսի դիրք ունենք, ինչպիսի խնդիրներ ունենք հարևան պետությունների հետ եւ որ պետությունների հետ առհասարակ մենք կարող ենք տնտեսական նոր զարգացումներ վերապրելու։ Կուզենայի, որ դուք մատնանշեիք նախ Հայաստանի Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև երկաթգծի հետ կապված ի վերջո մենք ծրագիր հաշվարկ ունենք եւ եթե ունենք, երբ հնարավոր կլինի այդ կառուցապատման աշխատանքները սկսել։ Մեղրի հեկի կառուցապատման հետ կապված աշխատանքներին կուզենայի անդրադառնայիք, ինչպես նաև գազատարի շահագործման, նոր գազատար ունենալու եւ որ սակագնով հնարավոր կլինի ձեռք բերել Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Կուզենայի, որ մեր երկրի համար, մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացու համար այս կարևորագույն հիմնախնդիրների հետ կապված պարզաբանում մտցնեիք։ Շնորհակալություն։ Ձեր հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, բարև ձեզ, նախ քանի որ առաջի անգամ ենք հանդիպում, շնորհավորում եմ ձեր անցած տոները, ինչ վերաբերում է Իրանի հետ բարձրացած ձեր հարցերին։ Նախ եւ առաջ մենք պետք է ֆիքսենք հետեւյալ մի փաստը, որ մենք տարին կամփոփենք 10 ամսվա տվյալներով մենք Իրանի հետ ապրանքաշրջանառություն առանց էներգետիկայի կազմում էր 62.5 միլիոն դոլար։ Ընդամենը հաշվի առնելով իրանական շուկան, բնակչության թիվը 82.5 միլիոն դոլար, դա չնչին մի թիվ է։ Մի դոլարից պակաս։ Տարին կարող է փակենք մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ։ Երկրորդը։ Աճի տեմպերը մենք տարին նույնպես կամփոփենք, տարբեր շուկաների աճի տեմպերը ցույց կտանք, իրանական շուկայում ունեինք արտահանման եւ նորմացման համենայն դեպս 10 ամսվա տվյալներով ամենաչնչին աճը 9-10%, եւ մենք բոլոր մեր իրանական գործընկերների հետ խոսել ենք, որ այստեղ շատ անելիք ունենք, որտեղ այստեղ թռիչքային աճ ապահովելու շատ մեծ պոտենցիալ ունենք։ Ազատ տնտեսական գոտին, որը ստեղծել ենք, ազատ տնտեսական գոտին, որը սահմանի այն մյուս կողմն է, մեզ հնարավորություն է տալիս հույս ունենալ, որ դա կակտիվանա։ Երկաթգիծը կկառուցվի, թե չի կառուցվի, շատ խիստ կախված է այն ֆինանսական եւ ապրանքային, ավելի ճիշտ ապրանքային հոսքերից, որը որ հնարավոր են այդ ճանապարհով իրագործել։ Ես կարծում եմ, որ երկաթգիծը կառուցելը ինքնանպատակ չի, նամանավանդ եթե այդ տրանսպորտային ուղու տեղափոխումը ծավալներից ելնելով կարող է այնպիսին լինել, որ լրացուցիչ ծավալ չգա եւ այդ բիզնեսը ծախսափակ չլինի։ Մենք դրան կանդրադառնանք այն ժամանակ, երբ որ ակտիվացնենք այդ շուկան եւ հասկանանք, որ տրանզիտային որպես երկիր կարող ենք շարժվել առաջ։ Մեղրի հեկը բանակցությունները բավականին երկար են, այս պահին մենք մեղրի հեկի նկատմամբ ունենք մասնավոր ներդրողի կողմից հետաքրքրություն, որ ինչպես միշտ բերում է նրան, որ մասնավոր կողմի ներդրումը առաջանալու դեպքում իրանական կողմից առաջացել է նոր հետաքրքրություն։ Երրորդ հարցը գազամուղը։ Հարցը չեմ հասկացել, գազամուղը ինչ։ Այսօրվա դրամաչափով գազամուղը բազմիցս խոսվել է դրա մասին, թե ինչու ժամանակին դուք ավելի մեծ դրամաչափով գազամուղ չեք կառուցել։ Տեսեք,
Հայաստանի նման երկրները չկան, որոնք որ գազամուղը իրենք են կառուցում։ Միշտ գազամուղը կառուցողը հիմնականում լինում է գազի մատակարարը եւ այդ երկիրը այդ տրանզիտային հնարավորությունից օգտվում է։ Մենք ժամանակին շատ մեծ համարձակ քայլ ենք կատարել 720 մմ-անոց տրամագծով գազամուղ կառուցելով եւ մեր էներգետիկ անվտանգության եւ ալտերնատիվ հարցերը լուծել ենք։ Այսօր մենք ստանում ենք 350-400 միլիոն խորանարդ գազ եւ որ թողունակությունը շատ ավելի բարձր է։ Եթե մենք երկու անգամ ավել տրամագծով գազամուղ կառուցեինք, դա կլներ 4 անգամ ավելի թանկ։ Եվ եթե չունենայինք տրանզիտային հնարավորություններ, այդ գինը պետք է տրանսֆորմացնենք սակագնի վրա։ Եվ այդ պարագայում կհնչեր շատ արդարացի քննադատություն, ինչի եք դա կառուցել, եթե չեք օգտագործում։ Այդ իսկ պատճառով երբևիցե կլինի տրանզիտային գազամուղ, թե չէ, ժամանակը ցույց կտա եւ հիմնական դերակատարումը ունենալու է գազի մատակարարը։ Երկիրը տրանզիտային մաքսիմում կարող է անել, որ իր ճանապարհը նախընտրելի լինի, համապատասխան պայմաններ տրամադրի, որպեսզի այն կառուցվի քո երկրի տարածքում։ Շնորհակալ եմ։ Արձագանքելու համար խնդրում եմ երկրորդ խոսափող։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Քանի որ ժամանակը կարճ է, այնուամենայնիվ ուզում եմ, որ դուք փաստացի ընդունեք այն, ինչի մասին ես խոսում եմ, քանի որ ինքս նաև հանդիսանում եմ Հայաստանի Հանրապետություն Իրանի Իսլամական Հանրապետության բարեկամական խմբի ներկայացուցիչ եւ պարբերաբար հանդիպելով ամենատարբեր մակարդակի պաշտոնյաների հետ հարևան պետության, այդ թվում նաև անցած տարվա ավարտին դեկտեմբեր ամսին մենք այց ենք ունեցել եւ հանդիպել ենք եւ Մեջլիսի նախագահի, հանձնաժողովի նախագահների, մենք այսօր հանդիպում ենք ունեցել լիազոր դեսպանի հետ, ում հետ խոսելուց մենք մի բան ենք կարողանում արձանագրել, որ ծրագրից, որ մենք խոսում ենք, որ ծրագիրը վերաթվարկած մենք ներկայացնում եւ իրենց ներկայացնում ենք ինչն է խնդիրը, որ դա իրականություն չի դառնում, ըստ էության պատճառաբանությունը ընկնում է հայկական կողմի վրա, որովհետեւ նրանց կողմից լիարժեք եւ բացարձակ ներկայացնում են, որ պատրաստ են եւ պատրաստակամ են այս ծրագրերը իրականացնել, ընդ որում ֆինանսական միջոցներ դնելու։ Կուզենայի, որպեսզի պարզաբանեք իրականում խնդիրը որտեղ է։ Եկեք այսպես պայմանավորենք, որպեսզի ես մեր իրանական գործընկերներին չբնութագրեմ, կոնկրետ ծրագիր բերեք, որը որ ձեզ իրանական գործընկերները ասում են, եւ թող ասեն հայկական կողմը ինչու՞մ է խոչընդոտում, առարկայական խոսենք, որպեսզի հակառակ կարծիքը հիմա չլսեք։ Շնորհակալություն։